Karar Yerti Demo Pakela Handisanum ek khryoren patjeli ararg Ostikanutyan nerkayatsichnere katarum en kheryakan hantsagortsutyun pakelov tsanapare Արշակյան, հենց ես մեկը բերեք էվակուատորը, առաջինսը, առաջինսը։ Կանչիս տեյարագի մեզ։ Դավա, հիճասիք։ Ես իմ փողերը չեմ տալու ոչ մեկին։ Նվեր չունեմ տալու։ Հիմա ինչ են անում, ձեզ ցած մեքենայով։ Ոնց դուք ինչ են անում, դեզ ասեցի։ Չէ, ուղղակի խանգարում եմ շարժը, իրանք փاگել են, խոսում են խանգարում եք շարժը։ Դուք համաձայն չեք իրեն։ Իհարկե համաձայն չեմ, ինչ շարժ եմ խանգարը, եթե դիմացս փاگեն, ասում են պատերին գնա արդար։ Ձեր անունն ազգանը կասեք։ Արթուր Քրոյան։ Մի քիչ այսքան մի օր։ Միրոպե արդ։ Բացում եմ ճանապարհը, Միրո։ Բացանա ոռնա։ Միրո, բացում եմ ճանապարհը։ Միրո, բացում եմ ճանապարհը։ Եթե ճանապարհը բացվում է, չեք քաշ քշում։ Բացանա։ Մի ջարդը ձեր ջերեք։ Հələ Միրո։ Բացում եմ։ Միրո, բացում եմ ճանապարհը, Միրո։